Երեք եք, որ վաղը ամբողջ Հայաստանի տարածքում շապատորակ է տեղի ունենալ։ Ոչ, տեղյակ չեմ։ Չեմ մասնակցել, ստեղ չեմ։ Տեղյակ եմ։ Իսկ մասնակցելու եք շապատորակին։ Այո։ Տեղյակ չենք։ Բա ինչ ենք անելու։ Չեք ցանկանա մասնակցել։ Եթե մի փոքր ավելի մանրամասն պատմեք, ինչ շապատորակ է։ Ամբողջ Հայաստանի տարածքում շապատորակ է տեղի ունենալու և մայրաքաղաքում և բոլոր մարզերում, որպեսզի մեր շրջակա միջավայրը ավելի մաքուր պահեն։ Հա, ինչի՞ չէ, մեծ հաջույքով։ Բա որ մենք չմասնակցենք, ո՞վ պետք է մասնակցի։ Ամբողջ ժողովուրդն է դուրս գալու, այնպես որ բոլորս կանգնացենք Նիկոլ Փաշինյանի մեջքին։ Անպայման կմասնակցեմ, քանի որ եղել են դեպքեր, որ անցկացվել է մեծ շապատորակ և ես մասնակցել եմ կոնկրետ մեկենց ցույցերի ժամանակ։ Միշտ չէ։ Իսկ ինչու՞։ Գործ ունեի, ժամանակ չէր լինում։ Ինչի վրա են հիմնականում մարդիկ ուշադրություն դարձնում շապատորակի օրը։ Դե շապատորակի իմաստը այն է, որ քո շրջապատը մաքրես, բարելավես վիճակը, աղբից ազատես։ Նույն հիմնականը գլխավոր փողոցները, բայց կոնկրետ ես եւ ընկերներս ավելի շատ փակ փողոցներն ենք մաքրում, որովհետեւ գլխավորը արդեն մաքուր էր, էլ է։ Որ մաքուր ապրենք։ Ինչ անել, ինչպես մարդկանց մտածելակերպը փոխել, որպեսզի դրսում աղբ չնետեն։ Ինչը կարող է իրենց վրա ազդել, օրինակ օրենքի համար խախտման դեպքում, եթե տուգանք լինի կազդի։ Ես հույսով եմ, որ փոխվեն մարդիկ, առանց օրենքի էլ կփոխվեն։ Ապրել են 30 տարի այս թափթփված կյանքով, հիմա ինձ թվում է կփոխվեն։ Գիտեք, ամենաճիշտը մարդկանց մոտ զարգացնել այն մտածելակերպը, որ եթե աղտոտում ես շրջակա միջավայրը, նույն բանը կատարում ես, այսպես ասած, քո տանը։ Եթե մարդը հասկանում է, որ չի կարելի տանը աղտոտել, գետնին ինչ-որ բան գցել, հա, նույնը դա մեր շրջակա միջավայրն է, որը մեր տունն է ի վերջո։ Մարդիկ պիտի բնույթով փոխվեն, էլի, ոչ թե կախված քաղաքից կամ բան, եթե հա մարդկանց մտածելակերպը փոխվի, խնդիր ինքնին սկյանք լուծ։ Նիկոլ Փաշինյանի համար եք դուրս գալիս, որ նախկին իշխանությունները ասեն շապատորյակ ենք անելու, էլի դուրս կգայի։ Նախկին ուր էր իշխանություն, դրանք հանցագործներ են, այ բալաջան։ Ուր են դե իշխանություն։ Հիմա նոր մարդիկ զգում են, դեմքներին ծիծաղ կա, փողոցով քայլում են, զրուցում են իրար հետ։ Ուր էր, առաջ չկա։